Ողջույն Արագինեզի սիրելի հետևորդներ, եթերում ըստ էությանն է մեր տաղավարում այսօր հյուրընկալել ենք Բուժակների համահայկական ասոցիացիայի ղեկավար Սերգեյ Մխիթարյանին։ Ողջույն Սերգեյ ջան, շնորհակալ եմ հրավերն ընդունելու Ես եւս շնորհակալ եմ Արփի ջան, որ այստեղ հրավիրեցիք եւ հնարավորություն ընձեռնեցիք այս շատ կարևոր հարցը բարձրաձայնելու, որովհետեւ այն հարցը, որը որ կցանկանայի այսօր խոսել, շատ կարևոր է ոչ միայն իմ, ձեր, այլ նաեւ յուրաքանչյուր հայի համար, քանի որ այստեղ հարցը վերաբերվում է զինվորականին, զինվորին եւ սպային եւ այս հարցը շատ կարեւոր է բարձրաձայնել, քանի որ այս հարցի շրջանակներում մենք ունենք շատ լուրջ խնդիրներ, որոնք պետք է տրվեն համապատասխան հանգուցալուծումներին։ Սիրով։ Եվ այսպիսով սկսելով զրույցը տեսնում ենք, որ անընդհատ բարձրաձայնում է պաշտպանության նախարարությունում առկա խնդիրների մասին, ինչպես է իրականացվում բուժծառայության աշխատանքների պլանավորումը եւ վերահսկումը տարբեր ստորաբաժանումներում։ Տեսեք, ուրեմն ընդհանուր ներկայացնեմ բուժծառայության կառուցվածքային մասը, ուրեմն առաջնային օղակը համարվում է ստորաբաժանման վաշտի սանհրահանգիչը։ Յուրաքանչյուր զինվոր առաջնային օղակում, երբ որ ունենում է ինչ-որ առողջական խնդիր, գանգատ, իր գանգատով դիմում է իր վաշտի սանհրահանգչին, վաշտի սանհրահանգիչը ստանալով վաշտի հրամանատարի թույլատվությունը, դիմում են ստորաբաժանման գումարտակի բուժծառայության պատասխանատուին եւ արդեն համապատասխան կարգով ուղեգրվում է ընդհանուր գնդի բուժկետ եւ այնտեղ էլ հենց տրվում է համապատասխան բուժօգնությունը կամ համապատասխան կարգի ուղեգրվում է դեպի կայազորային հոսպիտալ եւ ըստ հերթականության արդեն կենտրոնական կայազորային հոսպիտալ։ Ու հենց այս կառուցվածքով էլ իրականացվում է բուժծառայության սպասարկման կարգը ու ներկապային կոնկրետ սպասարկման կարգի կառուցվածքային հետ կապված խնդիր չունենք։ Ինչ քայլեր են ձեռնարկվում բուժանձնակազմի պատրաստվածությունը բարձրացնելու եւ ծառայության արդյունավետությունը ապահովելու համար։ Ուրեմն բուժծառայության ոլորտում կան ինչպես ժամկետային զինծառայողներ, այնպես էլ պայմանագրային զինծառայողներ։ Ժամկետային զինծառայողների որպես այդպիսին վերապատրաստումներ գոյություն չունեն, միայն իրականացվում են պայմանագրային զինծառայողների բուժծառայության ենթասպաների, սպաների վերապատրաստումները, իսկ ժամկետային զինծառայողների վերապատրաստման դասընթացներ չի իրականացվում, ինչը շատ սխալ է, եւ իսկ պայմանագրային զինծառայողների վերապատրաստման դասընթացները իրականացվում է 3 տարին մեկ, ինչը շատ սխալ է, քանի որ այդ 3 տարիների ընթացքում ուղղակի, այսինքն ժամանակահատվածը շատ է, հա, այսինքն հնարավոր է իրեն կրճատել, գուցե թեկուզ 2 տարին մեկ կամ 1 տարին մեկ պետք է վերապատրաստում իրականացվի, քանի որ այդ 3 տարիների ընթացքում հնարավոր է նորամուծությունների այդ գան այդ ոլորտում, որից ուղղակիորեն տեղյակ չի լինի բուժծառայության սպան կամ ենթասպան, ինչը շատ կարևոր է այս խնդրի շրջանակներում եւ հարկ է նշել, որ կոնկրետ այս տարիների կրճատման վերապատրաստման տարիների կրճատման գործոնը շատ կարևոր է եւ կարող է հանգեցնել շատ լուրջ խնդիրների լուծման, այսինքն բուժաշխատողի վերապատրաստման ինչականորեն զինվորի առողջապահական երաշխիքն է հանդիսանում։ Կա արդյոք գործող մեխանիզմ բուժծառայության խնդիրների արագ արձագանքման եւ լուծման համար։ Մեխանիզմը ասվածը, խնդիրը հետեւյալն է, որ յուրաքանչյուր հարց, ինչը վերաբերվում է զինվորի եւ սպայի առողջությանը, պետք է արագ արձագանքման, այսպես մեխանիզմը ձևավորվի, արագ արձագանքման մեխանիզմը հետեւյալն է, հիմնականում շեշտը դնում ենք պատերազմական դրությունների ժամանակ, ինչ ձևով է իրականացվում բուժծառայության մարտավարական պլանը։ Նշեմ, որ 2020 թվականի պատերազմի եւ ոչ միայն 20, նաեւ 2022 թվականի սեպտեմբերյան դեպքերը, երբ որ եղան, մահացությունների մեծ մասը չնշեմ, դա սուտ կլինի, որոշ չափ մահացությունների պատճառը հենց եղել է բուժծառայության սպասարկման, այսինքն սխալ մարտավարությունը, հա, այսպես ասված, եւ զինվորի հենց շարքային զինծառայողի անգաղափար լինելը եւ ինքը ուղղակիորեն չի տիրապետում վատ վերապատրաստվածություն, շարքային, այսինքն սանհրահանգիչների մասին չէ խոսքը, ուղղակի շարքային զինծառայողը, որ ուղղակիորեն գաղափար չունի թե իր գրպանում ինչ է դրված, եւ մահացությունների մեծ մասը չէ, որոշ տոկոս հենց սրա պատճառով է եղել, երբ որ առաջին վիրակապական փաթեթները եղել են զինվորի գրպանում, բայց ինքը ուղղակիորեն չի իմացել, թե դա ինչի համար է նախատեսված եւ ընդհանրապես ինչպես են դա կիրառում, այսինքն եթե զինվորը վերապատրաստված լիներ
գիտելիքներով զինված լիներ, գուցեև մահացության մակարդակը մենք մի փոքր ինչ նվազեցնեինք։ Եվ հետ առաջիկայում այս խնդրին եւս ցանկալի է անդրադառնալ, որպեսզի Աստված ոչ մի արածը, եթե ինչ որ բախումներ եւս լինեն, համապատասխան կարգով մենք հնարավորինս փորձենք մահացությունների մակարդակը իջացնել եւ նույնիսկ հավասարացնել 0-ի։ Խնդիրները միայն այսպես ասած բուժ ծառայությունով չեն սահմանափակվում, խնդրարույցը նաև դեղորայքների մատակարարում։ Այո, որովհետև ինչպես է կազմակերպվում դեղորայքի գնում մատակարարումը հենակետեր։ Տեսեք, կոնկրետ դեղորայքի գնում մատակարարումը կատարվում է այսպես, ընդհանուր վերահսկվում է ռազմաբժշկական վարչության կողմից, դեղորայքը գնվում է, իրականացվում է եւ կա կենտրոնական դեղատուն եւ պահեստավորվում է կենտրոնական դեղատանը։ Զորամասային օղակներում բժիշկները արդեն քանակականը տեսնելով որոշում են կայացնում, հայտ են ներկայացնում արդեն զորամասի դեղատան պետին եւ միասին հայտ են ներկայացնում կորպուսի բուժ ծառայություն, մակագրելով արդեն կենտրոնական վարչություն, որպեսզի ստանան դեղորայքը։ Ներկա պահին մենք դեղորայքի խնդիր եւս ունենք, այսինքն նշեմ, որ այս խնդրի շուրջ նաեւ մենք դիմեցինք Հայաստան խմբակցության падգամավոր Արգարժան պարոն Գեգամ Մանուկյանին, որպեսզի նա միջնորդ հանդիսանա, որ մեր այս խնդիրը բարձրաձայնենք եւ հասնի համապատասխան մարմիններին եւ պաշտպանության նախարարությունը հերքեց այն փաստը, որ մենք ներկա պահին ունենք դեղորայքի եւ շտապ օգնության մեքենաների խնդիր եւ այլն, եւ ֆոտոռեպորտաժ հրապարակվեց պաշտպանության նախարարության կողմից, ես անկեղծ շատ ուրախացա եւ հպարտացա, որ մեր կայազորային հոսպիտալներում ունենք այդպիսի շտապ օգնության մեքենաներ, դեղորայքներ, վիրակապական միջոցներ, դա շատ գովելի փաստ է, բայց եկեք հաշվի առնենք մի բան, որ այդ ֆոտոռեպորտաժում հրապարակված ոչ մի մեքենա եւ ոչ մի նյութ ոչ մի առնչություն չունի զորամասային օղակների հետ, քանի որ մենք այստեղ բարձրաձայնում ենք ոչ թե ընդհանուր բուժծառայության վատ թարացումը, այլ կոնկրետ զորամասային օղակներում ուղղակի բուժծառայության անուշադրության մատնված վիճակ լինելը, այսինքն եթե մենք առաջնային օղակում փորձենք բուժծառայության մակարդակը բարձրացնել այս պարագայում եւ հիվանդությունների քանակը կարող են կրճատել եւ զինվորի առողջապահական երաշխիք կարող ենք հանդիսանալ, այսինքն այս բոլոր գործողությունները իրականացնելիս առաջնահերթությունը պետք է տրվի ոչ թե կորպուսային, այսինքն կայազորային կետերին, այլ առաջնահերթությունը պետք է տրվի զորամասային օղակներին, զորամասային օղակներում բարելավել բուժծառայության որակը եւ համապատասխան կերպով, եթե մենք առաջնային օղակում չունենք խնդիր, բնականաբար երկրորդային օղակներում արդեն ծանրաբեռնվածությունը կթեթևացնենք։ Այսպիսով մենք կարգավորում ենք բուժծառայության սպասարկման եւ ծանրաբեռնվածությունը եւ որակը, ինչը շատ կարեւոր է բոլորիս համար։ Այսինքն ստացվում է, որ բավարար չափով դեղորայք էլ չի մատակարարվում, հա, պակասի ռիսկերը գնահատելու համակարգեր արդյոք գոյություն ունեն եւ ինչպես են դրանք կանխվում, ինչպես պետք է վերահսկվի մատակարարվող դեղորայքի, այսպես ասած, որակը եւ ժամկետների պահպանությունը։ Տեսեք, ուրեմն նշենք, ինչպես նշվել էր պաշտպանության նախարարությունը այդ հարցին եւս անդրադարձավ ըստ մեր հրապարակման, այնտեղ սխալ մեկնաբանություն էր գնացել, որ մենք այնտեղ նշել էինք ժամկետանց դեղորայք, բայց դա այդքան էլ այդպես չէ, քանի որ ոչ թե ժամկետանց դեղորայքի խնդիր է, այլ այստեղ ժամկետին մոտ խնդիրը։ Երբ որ պահանջագիրը գրվում է կենտրոնական դեղատուն, դեղատնից զորամասային օղակներ ուղարկում են այն դեղորայքի չափաբաժինը, օրինակի համար, երբ որ մնացել է 1 ամիս, հա, այդ դեղորայքի ժամկետը, որ լրանալու, այսինքն եթե չի տրվում զինվորին, օրինակի համար անհրաժեշտությունը չի լինում, այդ դեղորայքը ուղղակի գնում է աղբը։ Այսինքն այս պարագայում, երբ որ մենք դիտարկում ենք ժամկետների երկարացման խնդիրը, եթե այս խնդիրը լուծվի, մենք շատ առավելություններ կունենանք այստեղ եւս, նաեւ նշեմ, մենք այստեղ ունենք որակական խնդիր, այսինքն նույնիսկ իմ ծառայության ժամանակ ես հիշում եմ, որ այն դեղորայքը, որը որ տրամադրվում էր զինվորին եւ ընդհանրապես բուժծառայություններին, որակապես զիջում է ներկա պահին կիրառության մեջ գտնվող դեղորայքի 90%-ին, այսինքն օրինակ բերեմ, այն հասարակ պարացետամոլը, որը որ տրվում էր զինվորին կամ իբուպրոֆեն ասվածը, ցավազրկողը, ներկա պահին կան ընկերություններ,
որոնք արտադրում են ավելի որակով եւ չափանիշներով ավելի բարձր դեղորայք։ Այսինքն մենք այստեղ հստակեցնենք ոչ թե ունենք ժամկետ անցի խնդիր, այլ ունենք ժամկետին մոտի խնդիր եւ որակական խնդիր։ Այսինքն եթե զինվորական օղակը դա այն օղակն է, որ ամենաառավելությունը պետք է ունենա եւ առաջնահերթությունը պետք է տրվի հենց այս ծառայությանը։ Այսինքն ես չեմ բացառում, որ մնացած ծառայություններն էլ եւս կարեւոր են, քանի որ պաշտպանության նախարարությունում չկա անկարևոր ծառայություն։ Ուղղակի բուժ ծառայությունը պետք է դրվի առաջնային օղակում, քանի որ եթե այսպես ասված պետությունը մինչեւ ատամները զինվի ամենահզոր տեխնիկայով, բայց արդյունքում մենք չունենանք առողջ զինվոր եւ չունենանք առողջապահական երաշխիք, ում են պետք այդ բոլոր տեխնիկաները, եթե օգտագործող չունի։ Այսինքն բուժ ծառայությունը պետք է դրվի առաջնային օղակում, պետք է բուժ ծառայության որակը հնարավորինս բարձրացվի եւ այս հարցի շուրջ քննարկումներ եմ ունեցել տարբեր պաշտոնատար անձանց հետ, նախկին զինվորականներ են եղել, նշեմ կորպուսի բարձրաստիճան սպաներ են եղել նախկին, մասնագիտությամբ բժիշկ իրենց հետ եւս քննարկել եմ եւ շատ լավ եզրահանգումների ենք եկել, որ կարելի է ուղղակի լավացնել, բերել բարեկարգել, քանի որ բուժ ծառայությունը իրոք շատ կարևոր դեր ունի մեր զինվորի կյանքում։ Ինչ սկզբունքներով է որոշվում վիրակապական եւ առաջին բուժօգնության պարագաների քանակը տարբեր հենակետերում գոյություն ունեն արդյոք ստանդարտացված փաթեթներ յուրաքանչյուր հենակետի համար եւ արդյոք դրանք համապատասխանում են անհրաժեշտ նվազագույն պահանջներին։ Տեսեք, ուրեմն խնդիրը հետեւյալն է, մենք այստեղ եւս համապատասխան կարգ կա, որ համապատասխան քանակի պետք է համալրվեն յուրաքանչյուր մարտական հենակետում բոլոր դեղորայքների քանակները, այսինքն մարտական հենակետում գոյություն ունի առաջին բուժօգնության համար նախատեսված դեղարկղ, որտեղ պետք է ներառված լինեն արյունը կանգնացնող փաթեթներ, պետք է լինեն ներարկիչներ, որոնք հենց նախատեսված կլինեն առաջին բուժօգնության համար նախատեսված, բայց մի փաստ, որ ներկա պահի դրությամբ մեր մարտական հենակետերում եւ սա բոլորը գիտեն, չեմ կարծում որ գաղտնիք է, որ ներկա պահին այդ դեղարկղերի մեջ ուղղակիորեն տեղադրվում է անալգին դիմետրոլ ասվածը, ցավազրկող, որ եթե Աստված ոչ մի արածե ունենում ենք պատերազմական կամ որևէ մարտական գործողություն մարտական հենակետում, զինվորը դեղարկղը բացում է եւ արդյունքում ինչ է տեսնում անալգին դիմետրոլ, ինչ անի ինքը այդ անալգին դիմետրոլով։ Միայն ցավազրկող։ Ինքը ուղղակի միայն ցավազրկող է, հա, եկեք այս փաստը եւս արձանագրենք, որ հնարավորինս պետք է բարձրացվի մարտական հենակետերում բուժ ծառայության սպասարկման մակարդակը, այսինքն մենք ներկա պահին այդ դեղարկղերը արկա են, այո, բայց ինչ քանակական եւ որակական խնդիր ունենք, հա, այստեղ, եթե այս բոլորը փոխարինվի, նույն ինքը պատգարակների խնդիր եւս ունենք, քանի որ ներկա պահին պաշտպանության նախարարությունում այդ պատգարակները մարտական հենակետերի պատգարակները սովետական միության ժամանակների պատգարակներ են, այսինքն նրանք կիրառության եւս ենթակա չեն, հա, շատ որակապես զիջում են ներկա պահին օգտագործվող, օրինակ միջազգային եվրոպական շատ պետություններ, որ կիրառում են բուժ ծառայության օղակներում, զիջում են եւ ցանկալի կլինի, որ Հայաստան եւս ներմուծվի, քանի որ չեմ կարծում, որ կա այլ ավելի գերագույն եւ կարևոր խնդիր, քան զինվորի, զինվորականի առողջությունը եւ առողջապահական երաշխիքը, որ հնարավորինս փորձենք այս խնդիրներից խուսափենք, հա, կրճատենք մահացության քանակը, եւ սա շատ լուրջ խնդիր է եւ պետք է արձանագրվի։ Այսինքն ձեր խոսքից կարելի է ենթադրել, որ այդ պարագաների պարբերական այսպես համալրում հաշվառում չի իրականացվում։ Միանշանակ իրականացվում է, բայց քանի որ մենք այստեղ ունենք քանակական, ինչպես նշեցի, քանակական եւ որակական խնդիր, այսինքն զորամասի բուժկետի պետը, դեղատան պետը բնականաբար իրենց աշխատանքը շատ լավ կատարում են, ես դա կարող եմ փաստել, քանի որ մենք այստեղ չունենք զորամասային օղակների հետ կապված կոնկրետ աշխատանքի առումով, հա, խնդիր, որովհետեւ այսինքն եթե զորամասի բուժկետի պետը իր գործառույթը շատ լավ իրականացնում է, բայց իր ձեռքի տակ չունի համապատասխան փաթեթները, այսինքն բժիշկը առանց իր դեղարկղի ում է պետք կոպիտ ասված, հա, այսինքն յուրաքանչյուր բուժ ծառայող իր աշխատանքը շատ լավ իրականացնում է, այսինքն այստեղ ոչ թե խնդիրը կապված է մարդկային գործոնի հետ, այլ ավելի շատ նյութական եւ բնականաբար դեղորայքի հաշվառում իրականացվում է, ժամկետների խնդիրները բոլորը նայում են եւ քանի որ
այս հարցը բարձրաձայնվում է, բնականաբար իրենք չեն կարող բարձրաձայնել, քանի որ համակարգում են գտնվում, եւ սա իրոք մեծ խնդիր է, ու մարտական հենակետերի հետ կապված նաեւ կարող եմ ավելացնել, որ հենց այս փաթեթների ավելացման եւ արկայության դեպքում նաեւ շատ այլ խնդիրներ եւս լուծվում է, առողջապահական շատ լուրջ խնդիրներ եւս ունենք մարտական հենակետերում, եւ եթե այս բոլոր խնդիրները լուծվի, օրինակ ձմեռ, երբ որ ձմեռ է լինում, ու մարտական հենակետերում բնականաբար հաստատ տակ չի, ու երբ որ այս բոլոր խնդիրները լուծվի եւ ունենանք համապատասխան դեղորայք, զինվորը չի վախենա մարտական հենակետ բարձրանալուց, զինվորը չի խուսափի մարտական հենակետ բարձրանալուց, վստահ լինելով, որ ինքը այնտեղ առողջ կարգավիճակում է լինելու, ու այդ առողջ կարգավիճակի երաշխիքը հենց այդ դեղորայքներն ու վիրակապական միջոցներն են, այսինքն երբ որ կա առողջական խնդիր, բնականաբար զինվորը չի ցանկանա բարձրանալ մարտական հենակետը։ Խոսեցինք արդեն բուժանձնակազմի մասին, դուք նշեցիք, որ գրպանում փաթեթ դրված հնարավոր է չիմանա ինչպես կիրառել։ Ինչ չափորոշիչներով են համալրվում հենակետերում բուժանձնակազմի, եւ նշեցիք նաեւ, որ վերապատրաստումը շատ այսպես երկար ժամանակը 1-3 տարին, եթե չեմ սխալվում, մեկն է իրականացվում, ինչ խնդիրների է սա բերում, որովհետեւ որակավորման բարձրացման առումով բազմաթիվ նոր ծրագրեր են ի հայտ գալիս, որոնց փաստացի չեն ներգրավում հենակետերի բուժանձնակազմում։ Տեսեք, նշեմ, որ առանձին որպես այդպիսին հենակետերի բուժանձնակազմ գոյություն չունի, այսինքն յուրաքանչյուր ստորաբաժանում, երբ որ բարձրանում է մարտական հենակետում իր հետ լինում են վաշտի սանհրահանգիչները եւ ստորաբաժանման գումարտակի բուժկետի պետը, այսպես ասված, եւ այստեղ եւս նշեմ, որ որակապես, այսինքն եթե չկա վերապատրաստում, բնականաբար յուրաքանչյուր մասնագետ լավ մասնագետ է համարվում, եթե լավ տիրապետում է իր գործին եւ մասնագիտությանը, սակայն որոշակիորեն ժամանակահատված երբ որ անցնում է, այսինքն որոշ բաներ մեխանիզմորեն սկսում է չհիշել, որոշ բաների սկսում է չտիրապետել, եւ քանի որ ինչպես նշեցի, անընդհատ ամեն օր բժշկությունը զարգանում է, անընդհատ նորամուծություններ եւ կատարվում են նորարարություններ, ինչ հաճելի եւ ցանկալի կլինի, եթե հայ զինվորը եւ հայ բժիշկը կամ բուժանձնակազմի, հայ բժշկական ոլորտի ծառայողը եւս տիրապետի այդ նորարարական եւ տեխնիկաներին եւ միջամտություններին, այսինքն վերապատրաստում ասելով մենք ուղղակի նկատի չունենք 3 տարին մեկ գնա անցնի այդ փուլը եւ դա էլ դեռ հարց է անցնում այդ փուլը թե ոչ, ուղղակիորեն վերադառնա զորամաս, այսինքն մեր բոլորի նպատակը ուղղակի խնդիրը բարձրաձայնելը չէ, մենք ցանկանում ենք խնդիրը բարձրաձայնել եւ այդ խնդիրներին համապատասխան լուծումներ տալ, եւ եթե այս բոլոր խնդիրներին մենք տալիս ենք լուծում, ես հավատացնում եմ, որ մեր բուժծառայությունը այլ ավելի կհզորանա եւ այլ ավելի կկատարելագործվի, ուղղակի պետք է ցանկություն եւ իրականացում։ Կա արդյոք լրացուցիչ, այսպես ասած, սարքավորումների եւ մասնագետների ներգրավում այդ հենակետերում եւ ինչպիսի խնդիրներ են առավելապես շատ հանդիպում բուժծառայության այսպես իրականացման գործընթացում եւ ինչ լուծումներ են դրանք պահանջում։ Տեսեք, որպես այդպիսին հավելյալ, բնականաբար ինչպես նշեցի, այս բոլոր համակարգերի փոխարինումը այլ ավելի ժամանակակից նյութերով եւ վիրակապական միջոցներով եւ որպես այդպիսին արդեն իսկ կա կառուցվածքային տարրեր, որոնք պետք է լինեն ըստ պահանջի մարտական հենակետերում եւ բացի այդ էլ կա մի շատ եվրոպական ծրագիր կա, ես հիմա չեմ կարող անունը մտաբերել, ըստ համապատասխան կարծեմ Շվեյցարիայի կողմից էր այդ ծրագիրը ներմուծվել եւ ես ինքս ուսումնասիրել եմ այդ ծրագիրը, կոնկրետ մարտավարական պատերազմական գործողությունների ժամանակ դիտարկենք մի փաստ, եթե զորամասում առաջնային օղակում ունենանք շտաբ օգնության մեքենա, որը համալրված կլինի վերակենդանացման համար նախատեսված բոլոր սարքերով, այսինքն երբ որ մարտական հենակետից վիրավոր զինվորին տարհանում են, այս պարագայում երբ որ համալրված է շտաբ օգնության գոնե մեկ մեքենա վերակենդանացման համասարքով, այսինքն առավելություն է տրվում եւ մահացության մակարդակը եւս նշեմ, որ այս պարագայում եւս մենք հնարավորինս նվազագույնի ենք հասցնում, այսինքն եթե յուրաքանչյուր զորամասում գոնե մեկ շտաբ օգնության մեքենա տրամադրվի վերակենդանացման համասարքով համալրված, պատերազմական գործողությունների ժամանակ կայազորային հոսպիտալների կոպիտ ասված ծանրաբեռնվածությունը եւս կթեթևացվի, այսինքն մենք առաջնային օղակում խնդիր լուծելուց մենք միանգամից մի ամբողջ
կորպուսի ծանրաբեռնվածության խնդիր ենք լուծում եւ բնականաբար հաստատ չի հանգեցնի այն խնդիրների, որը կա հիմա։ Այս բոլոր խնդիրները լուծելուց հետո հաստատ նորից եմ նշում, որ բուժծառայությունը հաստատ էլ ավելի կկատարելագործվի։ Եվ նշեմ, որ երբ որ մենք այնտեղ նշել էինք, որ եւ դեռ 1 ամիս առաջ այդ հարցը մենք բարձրաձայնեցինք մեր կազմակերպությունով, շտապ օգնության մեքենաների մասին է եղել խոսքը եւ այդ ֆոտոռեպորտաժի մեջ ներառված շտապ օգնության մեքենաները պատկանում են N կայազորային հոսպիտալին եւ ինչպես նշեցի կապ չունեն զորամասային օղակների հետ եւ այստեղ մեծ խնդիր է ստորաբաժանման շտապ օգնության մեքենաները, հա, այսինքն եթե յուրաքանչյուր ստորաբաժանման շտապ օգնության մեքենա փոխարինվի ավելի նորով, ավելի կատարելագործված տարբերակով, ստորաբաժանման բուժակը էլ ավելի կմոտիվացվի իր աշխատանքը կատարելուն։ Զինվորը կունենա էլ ավելի առողջապահական երաշխիք, որ ինչ որ մի բան լինելու դեպքում իր կյանքը կշեռքի նժարին դրված չի լինի։ Այսինքն սկսենք ստորաբաժանումներից, բուժծառայության մակարդակը բարձրացնելուց եւ հնարավորինս փորձենք այդ աստիճանակարգով բարձրանալ ստորաբաժանում, գնդի բուժկետ, ինչու ոչ կորպուս եւ այդպես շարունակաբար։ Այսինքն կատարելագործումը ոչ թե պետք է սկսել վարչությունից կամ կայազորային կետերից, այլ առաջնահերթությունը պետք է տրվի սահմանին կանգնած զինվորին, սահմանին կանգնած բուժակին, սանհրահանգչին, որոնք օր ու գիշեր քրտնաջան կատարում են իրենց աշխատանքը։ Ուղղակի իրենց պետք է հավելյալ ուժ, հավելյալ նյութական միջոցներ եւ ինչու ոչ այդ վերապատրաստման ներգրավվածությունը եւս։ Եվ Սերգեյ ջան, ամփոփելով զրույցը, դուք որպես բուժակների համահայկական ասոցիացիայի ղեկավար փորձել եք այսպես գերատեսչությունների ղեկավարներին հանդիպել, ներկայացնել, դուք հիմա բարձրաձայնում եք խնդիրների մասին, ներկայացնել դրանց լուծումների փաթեթ կամ եթե հանդիպումներ ունեցել եք, ինչպիսի արձագանքներ են։ Ինչպես նշեցի, մենք 1 ամիս առաջ հանդիպում ենք ունեցել Հայաստան խմբակցության падգամավոր Գեղամ Մանուկյանի, Աննա Գրիգորյանի հետ եւ քննարկել ենք, խոսել ենք եւ ուղղակի որպես միջնորդ խնդրեցինք պարոն Մանուկյանին մեր խնդիրը բարձրաձայնել եւ առաջիկայում պարոն Մանուկյանը նշել է, որ պետք է ցանկալի է, որ իրականացվի գործնական հանդիպում եւ այդ գործնական հանդիպման շրջանակներում պետք է այս հարցերը բոլորը քննարկվի մանրակրկիտ, քանի որ ես նորից եմ նշում, մեր նպատակը ուղղակի ինչ-որ հարց բարձրաձայնելը չէ, մեր նպատակը հարց բարձրաձայնել եւ այդ հարցին լուծում տալն է։ Եվ մենք երիտասարդների ամբողջություն խումբ բուժակներ պատրաստ ենք մեր կազմակերպությունով աջակցել հնարավորինս անել ամեն ինչ, որպեսզի բուժծառայության մակարդակը մենք բարձրացնենք, որպես այդպեսին, քանի որ բանակը յուրաքանչյուրինսն է, իմը, ձերը եւ բոլորինը։ Մենք պետք է ամեն ինչ անենք ի շահ մեր պետության, մեր բանակի եւ առաջնահերթ մեր զինվորի առողջապահական վիճակի համար։ Իսկ չեք փորձել ունեք պաշտպանության նախարարի հետ։ Եթե անկեղծ պաշտպանության նախարարի հետ հանդիպում որպես այդպեսին չենք պլանավորել եւ բարձ կասեմ, որ պաշտպանության նախարարին որպես այդպեսին հանդիպման համար դիմում չենք ներկայացրել, այսինքն մենք փորձել ենք հնարավորինս հարցը համապարփակ լուծել եւ խնդիրների լուծում չստանալու դեպքում նոր արդեն մենք կարող ենք անցնել այսպես գերատեսչություններ եւ այլն, փորձել արդեն այդ մակարդակներում խնդիրը լուծել։ Այսինքն ես գտնում եմ, եթե գոյություն ունի համապատասխան կառույց, որին դու կարող ես դիմել համապատասխան ծառայություն, հա, այսպես ասեմ, տվյալ խնդրի լուծման համար, այդ դեպքում ինչու չանես։ Այսինքն մենք չենք փորձում ուղղակիորեն բողոքարկել տարբեր մարմիններին, տարբեր գերատեսչություններին։ Համապատասխան կառույցին ներկապային ղեկավարը հանդիսանում է ռազմաբժշկական վարչությունը եւ կոնկրետ նշեմ, որ մենք չունենք որևէ խնդիր անձնավորված ինչ որ անձի հետ, մենք ունենք խնդիրներ եւ առաջարկում եմ այն բոլոր պաշտոնատար անձանց, ովքեր որ վարդագույն ակնոցներով են նայում այս իրականությանը, հանեն այդ վարդագույն ակնոցները եւ խնդրին նայեն իրապես։ Փորձենք միասին այս խնդրին լուծում տալ։ Մենք նշում եմ եւս մենք չենք բողոքարկում, մենք առաջարկում ենք նստել, գործնական քննարկում անել եւ խնդիրներին լուծում տրամադրել, որովհետեւ ոչ մի հայ չի ցանկանա իր բանակի վատը, որովհետեւ զինվորը, սահմանին կանգնած զինվորը, սպան, բուժակը մեր համար առաջնահերթություն է եւ մենք ամեն ինչ անելու ենք իր բարեկեցության եւ առողջության համար։
Շնորհակալ եմ Սերգեյ ջան, անչափ կարևոր թեմայով զրույցի համար։ Ձեզ եւս շնորհակալ եմ հրավերի համար։ Սիրով։ Հիշեցնեմ իմ հյուրն էր Բուժակների համայնքական ասոցիացիայի ղեկավար Սերգեյ Մխիթարյանը։ Կհանդիպենք։